Ինչպես Լևոն Եղբայրը շնորհավորեց այսօր մեզ հավերժման տոնը, ես էլ եմ շնորհավորում մեր բոլորին, քանի որ այս ավետումը մեր բոլորի համար էր։ Դրա համար էլ ընտրել եմ Ղուկասի ավետարանի երկրորդ գլխի 26 համարից ուզում եմ կարդալ. «Անընդհով և օրդվող և օգնի սրբո ամեն»։ 6-րդ ամսվա մեջ կապրել հրեշտակը, Աստծմեր վրկվեցավ Գալիլեայի մեր քաղաքը, որուն անունը Նազարեթ էր։ Կույսիմը մարդումը նշանված, որուն անունը Հովսեփ էր։ Դավիթի տունեն, այն կույսին անունը Մարիամ էր։ Հրեշտակը անոր երթալով ասավ. «Ողջույն քեզ, ով շնորհընկալ կույս, Տերը քեզի հետ է, դու գիներուն մեջ օրդնյալ ես»։ Մարիամ զանգա տեսնելով, անոր խոսքին վրա շփոթեցավ ու ինքն իրեն կմտածեր, թե ինչպես բան պիտի լա այս ողջույնը։ Հրեշտակը անոր ասավ. «Մի վախնար, Մարիամ, վասնզի Աստծո մեջ շնորհ կտար, ահա պիտի հղանաս, որդի պիտի ծնանիս, և անոր անունը Հիսուս պիտի դնես»։ Անիկա մեծ պիտի լա, բարձրալին որդին պիտի կոչվի, Տեր Աստված անոր պիտի տա իր հորը Դավիթին աթոռը, և Հակոբին տանը վրա Հավիտյան պիտի թագավորե։ Անոր թագավորությունը վերջ պիտի չունենա։ Մարիամը ասավ հրեշտակին. «Ինչպես պիտի լա այդ բանը, որտև ես այլ մարդ չեմ գիտեր»։ Հրեշտակը պատասխան տալով ասավ անոր. «Սուրբ Հոգին պիտի գա քեզի, ու բարձրալի զորությունը քո վրա թովանի պիտի լա, ուստի այն քեզ մեծ ծնանելու սուրբը Աստծո որդի պիտի կոչվի»։ Ահա քո ազգականդ Եղիսաբեթ, Անիկա էլ իր պարավության ատենը արու զավակով մհղի է։ Ասիկա այն ամուր ըսվածին 6-րդ ամիսն է։ Վասնզե Աստծո քո բնավ անհնարին բան չկա։ Մարիամ ասավ. «Ահա ես տիրոջ աղախինն եմ, քո ուսածին պես թողնա ինձի»։ Ուրեշտակը անոր կովեն գնաց։ Ուրեմն մենք կարդացինք, որ Աստված ուղարկեց կապրել հրեշտակին մի կույսի մոտ, որը Հովսեփի հետ նշանված էր, և ինչ ասեց այդ կույսին, ինչ ասեց, «Ով շնորհընկալ կույս»։ Այսինքն շնորը ինքը արդեն շնորը ընկալող է, ինքը շնորներով լցված է, բայց մի ուրիշ շնոր է պետք ստանա, որ Աստվածո մայրը պետք լինի, չէ՞, «Ով շնորհընկալ կույս»։ Եվ ողջույն քեզ, քանի որ դու գիներու մեջ օրդնյալ ես, Տերը քեզի հետ է»։ Մարիամին ասում է, Տերը քեզի հետ է, շնորներ ընկալող, շնորները վերցնող, ինչպես այսօր աղոթքի մեջ ասվեց, այո, շատ անգամներ Աստված ուզել է մեր շնորներ տա, ու մենք խանգարել ենք, արգելել ենք, այսօր այդ շնորներից զրկված ենք։ Եվ Մարիամը ինչ եղավ, զարմացավ, շփոթվեցավ, չէ՞, ինչ ասեց, հրեշտակը իմացավ, հարցրեց, ասեց, «Դու»։ Երբ որ մտածում էր, հրեշտակը պատասխանեց անոր և ասեց. «Մի վախնար, դու շնորհ կտար, պիտի դու հղիանաս»։ Պետքա դու ինչ լինես, հղիանաս, ու որդի պիտի ծնանիս, և անոր անունը Հիսուս պիտի դնես։ Պատկերացնում եք ինչ մեծ բան է ասում, ու հիմա մեզ որ ասեին, մենք ոնց կընդունեինք այդ բանը, բայց ինչ եղավ, ինքը Մարիամը ասավ հրեշտակին. «Ինչպես կլինի այդ բանը»։ Քանի որ գիտեր, որ ինչպես պետքա ծնունդ լիներ, երեխայի ծնունդը ինչպես պետքա լիներ, մարդկային միջամտությունով պետքա լիներ, բայց Մարիամը ինքը գիտեր, որ ինքը անարատ է, ինքը ոչ մեկի հետ կապ չի ունեցել, ասում է, ինչպես կլինի այս բանը։ Քանի որ առաջի Ադամը, ով էր առաջի Ադամը, ինչպես սարքվեց, մարդկային միջամտությունով եղավ, հարց եմ տալիս, ոչ, այ, Աստված վերցրեց, կավից պատրաստեց, չէ իրեն, այսինքն առաջի Ադամը
ինչպես ծնվավ, դարձյալ մարդկային միջամտությունով չեղավ։ Հիմա երկրորդ Ադամը, որը Հիսուս Քրիստոսն է, դարձյալ մարդկային միջամտությունով պետք է չծնվի։ Բայց ինչպես պետք է ծնվի, Աստված կամեցավ Սուրբ Հոգին, պիտի գա քեզի ու բարձրալի զորությունը քո վրա թողանի պիտի լինի։ Սուրբ Հոգիով պետք է լցվի։ Ուստի քեզ մեծ ընանելու Սուրբը Աստծո որդի պետք է կոչվի։ Ու ասում է, ինչ կա զարմանալու, որ վերցնես, քանի որ գնատես, քո ազգականը, Եղիսապետը, չէ, իր պարավության հասակի մեջ, ինչ է դարձյալ, հղի է, դարձյալ ինքը հղի է, այսինքն Աստծո մոտ անհնարին բաներ չկա, Աստծո մոտ չկա մի բան, որ չլինի, բայց Մարիամը ինչ պատասխանեց այստեղ, ահա ասեց, ես տիրոջ աղախինն եմ, քո ասացի պես թող լինի ինձ։ Ամեն մեկս հիմա մեզ հարցտանք, որ մենք համաձայն ենք տիրոջ աղախինը սրտանց ասելու, մենք ամեն օր հայերի մեջ քանի անգամ ենք աղոթում, ասում ենք թող քո կանքդ լինի։ Մեր առօրյա աղոթքների մեջ աղոթում ենք դարձյալ, չգիտեմ, անկիր արած խոսքերը, թե բերանի մեր սովորությունն է, որ ասում ենք Տեր քո կանքդ լինի, բայց երբ որ տիրոջ կանքն է լինում, տիրոջ ուզածն է լինում, մենք համաձայն չենք, համամիտ եք ինձ հետ, թե չէ, չգիտեմ։ Մենք բոլորս էլ երբեք չենք համաման, Աստված մեզանից ինչ որ ուզում է, եթե մենք կարողանանք իր կանքը լիարժեքորեն ընդունենք ու կատարենք սրտանց ու վստահենք իրեն, Աստված մեզ էլ ինչ պիտի անի, շնորհներով պիտի լցնի։ Շատ ավաղ ցավալի է, մենք ուզում ենք թե Աստծո որդի լինենք, թե ինքը մեզ համար Աստված լինի, բայց մենք ապրենք մեր ուզած ձևերով, ոնց մեզ հաջո է։ Դրա համար, եթե ուզում ենք Աստծո կամքը մեր մեջ կատարվի, և եթե ուզում ենք Աստված ինչ ասում, ես ձեզ Աստված պիտի լինեմ, ձեր մեջ պիտի բնակվեմ, ձեր մեջ պիտի քայլեմ, ուզում ենք կարդամ, պատահական չէ, ճաշընթերցվածի մեջ, այսօր դարձյալ գրում է երկրորդ Կորինթացիների 6-րդ գլխի 16 համարը, կարդամ, նոր ասենք, ինչ հարմարություն ունի Աստծո տաճարը կուրքերի հետ, Վասնզի դու կենդանի Աստծո տաճար եք, ինչպես Աստված սարդ է, անոնց մեջ պիտի բնակվիմ, անոնց մեջ պիտի քայլեմ, անոնց Աստված պիտի լնամ, անոնք ինձի ժողովուրդ պիտի լնամ։ Ասոն համար, բա ինչ անենք, որ իրա ժողովուրդը լինենք, ինչ անենք, որ ինքը մեր մեջ բնակվի, ինչ անենք, որ ինքը մեր մեջ քայլի, ինչ անենք, որ մենք ենք Աստծո զավակներ լինենք, ինչ անենք։ Սկիզբը, որ կարդացինք, ինչ ասեց, ինչ հարմարություն ունի Աստծո տաճարը կուրքերի հետ։ Այսօր մեր սրտերի մեջ քննենք, մեզ թվում է դրանք կուրքեր չեն, մեզ չխափենք, ինքնախափեությամբ չզբաղվենք, մեր սրտի մեջ շատ բաներ կա, որ իրապես կուրք են, մենք չենք պատկերացում, որ դրանք կուրք են, շատ բաներ կարող է լինի, չեմ ուզում թվարկել, ամեն մեկս էլ մենք լավ գիտենք, չփոխենք մեր վիճակը, ասենք այսպիսին չէ, ընդունենք ինչպես, որ մենք գանք, կեղծավորների նման չերևանք, ինչ պետք է լինի, ասոր համար ելեք անոնց մեջ են, որտեղից ելնենք, ելեք անոնց մեջ են, զատվեցեք, զատվեցեք, կսետերը, պիղծ բանի մի դիպչեք, տեսեք ինչ էր ասում, պիղծ բանի մի դիպչեք, ելեք, զատվեցեք, պիղծ բանի մի դիպչեք, ես ձեզի պիտի ընդունեմ, երբ պիտի ընդունեմ, և ձեզի հայ պիտի լինեմ, դուք ինձ իր տղակներ ու աղջիկներ պիտի լինենք, կսե ամենակալ տերը։ Այսինքն մենք էլ ամեն մեկս էլ մենք ասինք դուք Աստծո տաճար եք, այսինքն նույն Աստվածը մեր մեջ էլ կարողա ծնվի,
ճիշտ է, եւ ինչ անենք, երբ որ մենք իրականքը փնտրենք եւ այս կետերն էլ բիրց բանի չկպչեք, չէ, եւ դուրս եկեք իրաց մեջից, զատվեցեք եւ ես ձեր մեջ պիտի լինեմ, ես ձեր մեջ պիտի բնակվեմ, պիտի քայլեմ, պիտի խոսեմ, պիտի առաջնորդեմ, Մարիամը ինչ արեց Մարիամ Աստվածածինը, ինքը հոժարությամբ ես տիրոջ աղախինն եմ, այսինքն ես տիրոջ ծառան եմ, ես ինչ որ ասես ես հետ էլ պիտի անեմ, ես հնազանդ եմ, մենք շրթունքներով անձամբ իմ ձեռաբերում սա համաձայնվում ենք, բայց մեր սրտի մեջ մեր ուզածն ենք ուզում, մեղա Աստծո, այո, եւ դարձյալ դրանից հետո ասում է Մարիամը եկավ եւ գնացում մոտ դա Եղիսապետի մոտ գնաց եւ ինչ արեց, եթե նկատեցիք, որ Եղիսապետ Մարիամին բարևը լսեց, մանուկ անոր որովայնի մեջ խաղաց, Եղիսապետ Սուրբ Հոգիով լեցվեցավ, ու նայեք, Եղիսապետ ասում է բարձր ձայնով մը կանչեց, ինչի բարձր ձայնով կանչեց, ինչպես պատկերացում եք բարձր, իրանք երևի թե այնտեղ չգիտեմ, ինքներ, Մարիամներ, ամուսիններ կար թե չկար, չգիտեմ, ուրիշ մարդիկ էլ կար, բարձր ձայնով կանչելու, ինչ կար, ասում եմ, բարձր ձայնով կանչեց, լցված էր հոգիով, եւ սա օրտնյալ է տուն կիներու մեջ, օ եւ օրտնյալ է որովայնի պտուղը, այս նույն խոսքը այն ով էր ասել, ով էր ասել, մի քիչ առաջ կարդացի, Հրեշտակն էր ասել, նույն բանը այստեղ ինքն էլ ասեց, չէ, պատկերացում եք, հիշում եք այդ դրվակը, որ ասում է Հիսուսը հարցնում է աշակերտներին, ես ով եմ, մարդիկ իմ մասին ինչ են մտածում, ինչ են ասում, մեկը ասեց Մարգարեն է, մեկը ասեց ինչ-որ հրեշտակներից մեկն է, չգիտեմ, ամեն մեկը մի բան ասեց, բայց ասեց, բա դուք իմ մասին ինչ եք ասում, ինչ ասեց, ասեց Պետրոսը, դու ես կենդանի Աստծո որդին, Պետրոսին ինչ պատասխանեց Հիսուս, ասեց, մարմին ու արյունը չէ, ապա պատկերացում եք, ապա ու հայրը, որ երկնքում է, այսինքն նույն բանը այստեղ, թե Եղիսապետի հետ, ճիշտ է թե չէ, Եղիսապետը նույն բանը ասեց, թե հրեշտակը նույն բաները ասեցին, ինչ ասեց, օրտնյալ ես տուն կիներու մեջ, օրտնյալ է քո որովայնիդ պտուղը, դու քո որովայնիդ պտուղը, այս ինձի ինչպես եղավ, որ իմ տիրոջս մայրը ինձի եկավ, այսինքն ինքը որտեղից իմացավ, պատկերացնում եք, որտեղից իմացավ, ով հայտնեց, նույն բանը այսօր Սուրբ խաղաց եւ նաեւ հայտնեց իրեն Սուրբ Հոգին, որ այո տիրոջ մայրն է սա, որ իրանից պետք է ինչ լինի, ծնվի փրկիչը, ասում է, ահա երբ բարևի ձայնը ականջիս հասավ, մանուկը որովայնիս մեջ խաղաց, ինչից, ուրախություն է, ուրախությունից խաղաց, Երանի անոր, որ հավատացել է, պատկերացում եք, քանզի պիտի կատարվեն այն բաները, որոնք տիրոջ մոտ սվեցան իրան, այսինքն Մարիամը ինչ արեց, իրա ինքը գերազանցեց իր հավատքով, շնորները ընդունող Մարիամը, շնորները ընկալող Մարիամը, ինչ եղավ, գերազանց եղավ իր հավատքի մեջ, եւ ինչ եղավ, Հիսուս Փրկիչը իրանով ծնվեց, ու ինչ ասում եմ Մարիամի փառաբանության երկը հետո, իմ հետաքրքիրը, ասում եմ, իմ անձս կնեցնե Տերը, այսինքն հիմա մենք մեզ, ես ամեն տեղ որ կարդում եմ, միշտ ինձ եմ դնում, ասում եմ, լավ, ես ոնց, լավ, ես որտեղ եմ այստեղ, հիմա իմ անձս կմեցնե Տերը, հիմա մենք կարողանում ենք Մայրամի նման ասել, իմ անձս կմեծացնե Տերը, եւ հոգիս ուրախացավ իմ Փրկիչ Աստծմովս, հոգիս ուրախացավ իմ Փրկիչ Աստծմովս, վասնզի աղախինին խոնարհությանը նայեցավ,
քանզի ահա ազգերի հետ բոլոր ազգերը ինձի երանություն գիտեն։ Ինչին նայեցավ, խոնարհությանը նայեցավ, նոր մենք երկեցինք է խոնարհությունը, չէ՞, խոնարհությանը նայեցավ, խոնարհությունը մենք շատ անգամ սխալ ենք հասկանում, մենք գիտենք խոնարհությունը չխոսենք, եսիմիջ չանենք, չհանդիմանենք, սա է խոնարհությունը, խոնարհությունը այդ չի։ Խոնարհությունը մենք ամբողջ կարող ենք Աստվածաշնչից գտնենք, թե Հիսուսը ինչ էր, ես հեզ եմ ու խոնարհ։ Խոնարհությունը դա է, որ ասում է մի համար կա մեկը Մույսին ավելին համարեցեք։ Հիմա մենք մեր մեջ այսպիսին ենք, կամ եթե մենք երկու հոգի մեզ դնեն նշանակեն մի տեղ, որ ծառայություն անենք, մեր երկուսս էլ շատ լավ անենք այդ ծառայությունը և գան ինձ չասեն, օրինակի համար լավ էր, այլ են մի հոգուն ասեն, ես իմ սրտի մեջ ինչպես պիտի ընդունեմ դա, անկեղծ համ դուք ձեր մեջ մտածեք այս բանը, ես կարող եմ ընդունեմ սա, սա է խոնարհություն, ասեմ ես տիրոջ անպիտան ծառան եմ, կարող եմ ընդունել թե չէ, մեկը մեր ոտքին կպնի, մեկ արդեն այն չենք, խոնարհությունը նաև իրարու համբերենք, իրարու ինչ անենք, համբերելով, քանի որ համբերությունը ինչն է, խոնարհության չէ մի դրվակը, այսինքն ինչ է, հպարտությունից է գալիս նաև բարգությունը, մենք ինչ ենք անում համբերելու փոխարեն, մենք ինչ ենք անում բարգանում ենք, համաձայն եք ինձ հետ տեճը, դարձյալ ինձնից եմ ասում, իսկ բարգությունը ինքը ինչ է, հպարտությունից է, հպարտությունը որտեղից մարդ ընկավ, պատկերացնում եք որտեղից, որ մեղքի հպարտության, ճիշտ է թե չէ, մահացու մեղք է, և մենք ինչ ենք անում, այս բոլորը անտեսելով մեզ թվում է, որ լուր լինել, չխոսել, կամ ինչ-որ եսիմ բան չասել, սա է խոնարհությունը, խոնարհությունն է դիճը, խոնարհությունը մեղքի համար անգամ, պայքարել ինքդ քեզ հետ, նաև ուրիշների հետ, հանդիմանությամբ, սիրով, խրատով, սա է խոնարհությունը, պատկերացնում եք, սիրով ընդունեց խոնարհությունը, Հիսուսի նման լինենք մենք, որ ինչ է ես հեզ եմ լման խոնարհությունով, դուք ձեզ գնացեք նաև, խոնարհությունը մի ամբողջություն է, որոշ բաների մեջ կարող է ձեզ, լավ ստուգեք, այսօր տուն գնացեք, կարող է ձեզ որոշ բաների մեջ համեմատացեն մեկին, կտեսնեք, որ դուք առավել եք, բայց երբեք մի համեմատեք ձեզ, ձեր կողքին եմ որևէ մեկին, ապա համեմատեք Հիսուսի հետ, կտեսնեք, որ դուք խոնարհ եք, թե խոնարհ չեք, բայց ինքը մեզանից ինչ է ուզում, խոնար սրտեր է ուզում, մանավանք, որ մենք մայրերս, կանայք, շատ կարևոր է, մեզնից շատ բան է կախված ընտանիքում, այսօր մեծ մասամբ, ինչքան լսում եմ, կողքից եմ լսում, այստեղից, այնտեղից լրիվ կանայք են խառնում, անկեղծ եմ ասում, անցած անգամ կողքից լսում եմ մի մայր ասում է, աղջկաս ասեցի, որ այդ մեբելը քանի կես ուրդ ձեզ հետ է ապրում, այդ խոհանոցի կահույքը չառնեք, հետ որ կես ուրդ կգնան ու որպես է չափսոս ասաս, այս աղջկան ինչ է սովորացնում այս կինը, մայրերը ու մեծ մասամբ այդպես են, օրվա չգիտեմ քանի ժամը անընդհատ, տանը ինչ տեղի է ունենում լրիվ տեղյակ եմ պահում, ինչ տեղի է ունենում լրիվ տեղյակ եմ պահում, սա է խոնարհությունը, մի մորին լսում եմ կես ուրին զանգում է մամ դուրսնա, խոսում է իր հետ, ինքը ներվում ասում է, ինչ, ասում է, ինձ հետաց չի վերաբերում, ասում է, ուրախ եղիր, ավելի շատ, թող իրա կես ուրին ասի, ճիշտը, դու ավելի ուրախ էր, այսօր չկա իմը սա ասում է, իսկ եստեղ ինչ ասեց Մարիամը, Մարիամը սա, իմ անձս կմեծացնե Տերը, այսօր այս պատմությունը, որ պատմեցի, անձն է մեծացնում, տիրոջն է մեծացնում, թե անձին է մեծացնում, չէ չէ, այս մարդու պատմության հետ համեմատած, որ ասում է ինչի ինձ օրինակ չի զանգում, ինչի ինձ չի հարցնում, ինչի ինձ չէ, իրա կես ուրին է, ստեղ ինչ է լեսի, եսի անձն է մարդը մեծացնում և ոչ թե տիրոջն է մեծացնում, և իմ հոգիս ուրախությունով ուրախացավ իմ փրկիչ Աստծմովս, այսօր մեր հոգիները ուրախ է մեր
փրկիչ աստծմովը, որ մենք ինչ եղանք, մենք փրկության ճանապարհը, մեզ ինչ արեց, փրկության ճանապարհը ցույց տվավ, ով որ իրեն հավատա, պիտի չկորսվի, ապա հավիտենական կյանք պիտի ունենա, թե չէ մենք բոլորս էլ ինչ էինք, կորսված մարդիկ էինք, փրկության ճանապարհը չկար, կորցրել էինք արդեն, բայց ինչ եղավ, փաստորեն Մարիամի համար էլ Հիսուսը ինչ էր, փրկիչ էր, որտեղից գիտեմ, անձս ուրախացա իմ փրկիչ աստծմովս, այսինքն Մարիամի համար էլ Հիսուսը ինչ էր, ով էր, դարձյալ փրկիչ էր, այսօր ամեն մեկիս համար էլ Տերը թող ողորմություն անի, որպեսի հավատքով իրապես թույլ տանք, որ Տերը մեր մեջ բնակվի, քայլի, մեզ առաջնորդի, մեզ ուղորդի, լինենք ամեն մեկս էլ, ոչ միայն մեզ համար մենք փրկվենք, ապա ուրիշներին էլ փրկության առիթ միջոց լինենք, ինչով մեր բարի գործերով, որպեսի Տերը փառավորվի մեր միջոցով և տիրոջ անունը բարձր լինի և Մարիամի նման կարողանանք ասել մեր անձերը մեծացնում է տիրոջը և փառքը տիրոջ լինի և ոչ թե փառքը իմս լինի, ամեն։